Լուրն այն է, որ եթե սրանք խփեն, մենք էլ պատասխանենք։ Հրապարակի հետ զրույցում ասաց նկարիչ Սիսական ջոկատի մարտիկ Աշոտ Ավաքյանը, անդրադառնալով երեկոյան տարածված լուրերին, որ սահմանի ողջ երկայնքով Հայաստանի Հանրապետության զինված ուժերը բերվել են համար 1 պատրաստվածության աստիճանի։ Համար 1 դեռ 3 ցերեկ էին տվել։ Լարվածությունը կա եւ հայտնի չէ, թե ինչքան կտևի։ Ժամանակն է համակերպվել այս երևույթի հետ։ Պետք է հասկանանք, որ արևի տակ գոյատևել է հարատև կռիվն է։ Կռիվ պայքարը պետք է այլևս կենսակերպ դառնա մեզ համար։ Նախկինում լկստվել էինք հաղթանակից, ասաց Ավաքյանը։ Հետաքրքրվեցին, արդյոք եվրոպացի դիտորդները 3 Սիսյան այցելել են, ասաց, որ նման տեղեկություններ չունի։ Հատուկ լուր չկա այդ մասին, որ հատուկ եկել են ինչ-որ ակցիա են արել, նման բան չկա։ Որ գնում են ինչ-որ գյուղեր հայտնի է, բայց 3 այցելել են, լուր չունեմ, ենթադրենք եկել են, ինչ է փոխում, ասաց արվեստագետը։ Հրապարակի հարցին, թե հատկապես որ կողմերում է լարվածությունն առկա, Սիսական ջոկատի մարտիկը նշեց, որ Բերձորի և Քարվաճարի ուղղությամբ է լարվածությունը և Նախիջևանի կողմից։ Քարտեզը, որ նայենք, կտեսնենք, որ և Նախիջևանի սահմանում կուտակումներ կան, լցվել են, և Բերձորի դեպի Իշխանասար, դեպի Ծղուկ, դեպի Գորայք, դեպի Ջերմուկ, այդ հատվածներում կուտակումներ ունի թշնամին, շեշտեց վերջինս։ Ինչ վերաբերվում է մարդկանց տրամադրվածությանը, Աշոտ Ավաքյանն ասում է. «Մարդիկ էշացած են, իսկ զինվորները սպայական կազմը դուխով են»։ Նկարիչ Ազատամարտիկը մտահոգություն է հայտնում, որ մարդկանց մի մեծ հատված չի հասկանում, թե իրականում ինչ է կատարվում։ Կարծես քարոշչության տակ հիպնոսացած վիճակում լինեն։ Հա, անտարբերների մի մեծ զանգված, բայց կամ մի հատված, որը դուխով է և որը չի տեղավորվում լայնորեն տարածվող կոտրվածի և վախեցածի թեզի մեջ։ Հունիսի 13-ին ժամը 11:30-11:45-ը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Տրետուկի և Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Սոտքի հատվածում Ադրբեջանի զինված ուժերը կիրառել են նաև ականանետ։ Հայկական կողմում տուժածներ չկան։ Ադրբեջանը հող է նախապատրաստում Լեռնային Ղարաբաղում հերթական ագրեսիվ գործողությունների։ Կոչ են կանում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերին խստագույնս հետևել հրադադարի ռեժիմի պահպանմանը և հետաքննել Ադրբեջանի կողմից հնչեցվող բոլոր դեպքերը, հանրայնորեն ներկայացնելով իրերի ողջ դրությունը, ասված է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հայտարարությունում։ Արևելագետ Արմեն Պետրոսյանն էլ գրում է. «Տարածաշրջանային որոշ զարգացումներ, որոնք առնվազն մտահոգիչ են Հայաստանի տեսանկյունից։ Առաջին, հունիսի 1-ին Քիշնևում ԵԿՀ շրջանակներում տեղի ունեցած Հայաստանի, Ադրբեջանի, Եվրամիության, Ֆրանսիայի, Գերմանիայի ղեկավարների հանդիպման արդյունքում չարձանագրվեց էական պայմանավորվածություն Բաքու-Երևան հարաբերությունների կարգավորման գործընթացի հետ կապված։ Երկրորդ, Ադրբեջանը հրաժարվեց մասնակցել Վաշինգտոնում հունիսի 12-ին նախատեսված Հայաստանի և Արցախի Հանրապետության արտգործնախարարների հանդիպմանը։ Հնարավոր է Բաքուն միտումնավոր կերպով բանակցային գործընթացը տանում է դեպի փակուղի։ Երրորդ, հունիսի 8-ին հեռախոսազրույց է կայացել Իրանի և Ադրբեջանի արտգործնախարարների միջև, որի ընթացքում բացի երկկողմ հարաբերություններից քննարկվել են նաև տարածաշրջանային մի շարք խնդիրներ։ Վերջին շրջանում էականորեն թուլացել է Թեհրանի հրապարակային արձագանքը Բաքվի տարածաշրջանային սադրիչ քաղաքականության վերաբերյալ, որը մտահոգիչ է։ Չորրորդ, անցած օրերին Սյունիքով Ադրբեջան-Նախիջևան հնարավոր կապուղիների իրավական կարգավորումների վերաբերյալ հռետորաբանական փոխհրաձգություն է տեղի ունեցել Ադրբեջան-Ռուսաստան-Հայաստան տարբեր մակարդակներում, որոնցում ուրվագծվում է Բաքու-Մոսկվա որոշակի համախոհություն ընդդեմ Երևանի։ Հինգերորդ, Բաքուն սրել է վերջնագրային հռետորաբանությունն Արցախի հիմնախնդրի թեմայով, ինչպես նաև անզիջում և ապակառուցողականորեն է դիրքավորվել Ադրբեջան-Հայաստան սահմանազատման գործընթացում։ Վեցերորդ, Բաքուն նպատակային կերպով պարբերական ռազմական լարվածություն է ապահովում Հայաստանի և Արցախի հետ շփման գծում։ Յոթերորդ, հունիսի 12-ին պետական այցով Բաքու է ժամանել Թուրքիայի Հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի գլխավորած պատկառելի կազմով պատվիրակությունը։ Բանակցությունների ընթացքում վստահաբար քննարկվելու են նաև երկկողմ օրակարգի Հայաստանին վերաբերող մի շարք կարևոր թեմաներ, բնականաբար հակահայկական դիրքերից։
Վերոնշյալի համատեքստում, ինչպես նաև հավելյալ Ռուսաստան-Ուկրաինա հակամարտային գոտում, ԱՄՆ-Չինաստան հարաբերություններում արձանագրվող լարվածությունների ֆոնին առնվազն առաջիկա 3 ամիսներին Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային իրավիճակը ծայրաստիճան անորոշ է լինելու։ Հղի լրջագույն մարտահրավերներով ստեղծված իրողությունների պայմաններում հայկական կողմերի հնարավորություններն էլ խիստ սահմանափակ են առավելագույն զգոնություն ապահովել Ադրբեջանի հետ սահմանին միջազգային հանրության, հատկապես ԱՄՆ-ի ուշադրությունը հնարավորինս բևեռել տարածաշրջանային իրավիճակի վրա։